ասում է, որ դուք այստեղ լինելու։ Նիստը սկսվել է հանրային Ճանապարհ կարող եք տալ։ Դուք հիմա ես ներողություն եմ խնդրում։ Դուք խնդիր ունեք տապալու էս նիստը։ Ես հենց ՊԲ-ի ժամանակավոր կառավարիչն եմ, թույլ տվեք իմ տեղս զբաղեցնեմ, մնացածը նիստից հետո։ Ներողություն մի խոչընդոտ եք, բարի։ Ինչու եք ՀՀԿ նախագահի մոտ։ Կասեք ինչու եք մտել, դուք կողմ եք, սա Ես ՀՀԿ նախագահի մոտ չէ, ես հանգստի սենյակում նստած եմ, ինչու եք պրովոկացիան հարցեր տալիս։ Ներողություն ասում, Ժորժան, խոչընդոտում եք մեր աշխատանքին։ Ես խնդրում եմ հիմա կարգ ու կանոն հաստատեք, իրավապահ համակարգի մարմիններ։ Խնդրում եմ ձեր նախատեսած տեղերը նստեք, մենք նստենք մեր տեղում։ Մակարյան, խնդրում եմ այդ սադրիչ հարցերը թողեք, ավելի Ինչ կա սադրիչ հարց, ախր դուք գնացել եք Ես օրենք ուժով նշանակվել եմ։ Խնդրում եմ թողեք աշխատենք։ Չի կարելի էսպես վարվել։ Համեցեք նստեք, պարոն պետ։ Խնդրում եմ թույլ տվեք։ Մեր իմ տեղից իմ տեղից հեռու Դուք խոչընդոտում եք մեր օրինական իրավունքները հիմա։ Լրագրողների բոլորին խնդրում եմ, որ դուք այստեղ լինելու պատճառ և իրավունք չունեք։ Ինչ հակափաստարկում եք։ Դուք խոչընդոտում եք մեր օրինական լիազորությունների իրականացմանը։ Խնդրում եմ մի խոչընդոտեք։ Այս գործընթացը չի համար Դուք մտ ինչ խնդրեք։ Պարոն Մեսրոպյան, խնդրում եմ կարգի հրավիրեք լրատվականներին։ Լրագրողները խոչընդոտում են։ Ես խնդրում թող նստենք։ Այն ինչ կատարվում է հենց օրինական է։ Հարգելի նյութերի լրագրող, թույլ տվեք նստեք, աշխատանք սկսեք, ինչ եք էս։ Խնդիր ունեք տապալել։ Սկսել կադրային ջարդ, հենց դուք այստեղ լինելու իրավունք չունեք։ Դուք նման պնդումներ իրավունք չունեք։ Պարոն Պետրոսյան, ինչու եք հեծում սկսել կադրային ջարդ։ Ինչու եք առաջնորդում քաղաքացիներին։ Հերբեջ, տեսեք ում հետ ենք աշխատում։ Դուք նույնպես։ Ես չգիտեմ ում հետ, ձեր բեջը տեսեք։ Նախ դուք հիմնավորեք ինչ իրավունքով եք հիմա այստեղ գտնվում ու այդպիսի արտահայտություններ անում։ Օրենքի շրջանակում ընդհանրապես հեծում կատարվող է, հիմնավորեք նոր լրագրողների Ինչ իրավունքով եք այստեղ դուք, պարոն Պետրոսյան։ Մի նսեմացրեք այս մեր պետական ինստիտուտները և մի նսեմացրեք այս գործընթացը։ Խնդրում եմ հնարավորություն ձեռք նախագահ քաղաքական Դուք անձնական տարածք եք մտնում։ Կլինի գործընկերը կանթերից հեռու։ Թողեմ որ դուք տեսակ որ ճանաչում ենք։ Ես թիկնապահ եմ։ Ճիշտ չէ, հա, չէ, ոնց որ հասկացանք, բայց հեռու չենք գնում։ Թիկնապաներով եք Ինչ ագրեսիա է։